Կցանկանայի շնորհավորել պարոն Հարությունյան Վարդանին ՊԵԿ-ի պետ նշանակվելու կապակցությամբ եւ շնորհակալություն հայտնել, որ համաձայնվել եք համատեղ աշխատանքի, մանավանդ որ մամուլը շատ է գրում, որ երկար ժամանակ դիմադրել եք։ Շնորհավորեմ պարոն Հարությունյան Արսենին Ջրային ռեսուրսների կոմիտեի նախագահի կապակցությամբ եւ ցանկանամ էֆեկտիվ աշխատանք։ Միջև մեր օրակարգը անցնելը մի քանի հանձնարարություն կրթության ոլորտի հետ կապված։ Առաջինը հանձնարարում եմ ՀՀ կրթության եւ գիտության նախարարին, ՀՀ մարզպետներին, առաջարկում եմ Երևանի քաղաքապետին 7-օրյա ժամկետում ներկայացնել առաջարկություններ հանրակրթական հաստատությունների ընտրության գործընթացում ազգակցական կապերի, հովանավորչության եւ շահերի բախման երևույթների բացառման ուղղությամբ։ Ինչի մասին է խոսքը բոլորը շատ լավ հասկանում եք։ Մայր եւ աղջիկ նույն դպրոցում ես չեմ բացառում, որ այդ նման դեպքեր կլինեն։ Պետք է տարբերակել որտեղ է օբյեկտիվ, որտեղ սուբյեկտիվ։ Երկրորդը ՀՀ կրթության եւ գիտության նախարարին գյուղական դպրոցների զարգացման հայեցակարգի շրջանակում ապահովել շաբաթական առնվազն 1 դպրոցի հետ հեռահաղորդակցային կապի իրականացումը, մշակելով տվյալ դպրոցի հետ համապատասխան ու ուսուցանողական ծրագրի կիրառման մեխանիզմները։ Մենք ունենք կտակ պուակ, որը ապահովել է կամուրջներ, կապեր բոլոր մեր դպրոցների հետ եւ ցավոք սրտի կարծում եմ այս պահին էֆեկտիվ չենք օգտագործում։ Մեր կառավարության ծրագրի մեջ հստակ ձևակերպել ենք, որ բոլոր դպրոցական համայնքները այդ հնարավորությունը ունենան, որտեղ ուսուցիչների պակաս կա, որտեղ համապատասխան մակարդակի պակաս կա, որ տալ հնարավորություն երեխաներին այս դասընթացները իրականացնել։ Կարծում եմ ճիշտ բան ենք անում, լավ բան ենք անում եւ հետեւողական ենք լինելու։ Սոցիալական պաշտպանության ոլորտ։ Հաշվի առնելով ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների հնարավորությունները, ծառայությունները պետք է դարձնել ավելի հասանելի։ Հանձնարարում եմ ՀՀ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարին։ Առաջինը առաջարկություններ ներկայացնել երեխայի ծննդյան միանվագ նպաստի համար առցանց եղանակով դիմելու հնարավորության վերաբերյալ։ Երկրորդը համապատասխան աշխատանքներ տանել եւ հնարավորություն ընձեռել, որպիսի կենսաթոշակ եւ նպաստ նշանակելու դիմումը ներկայացվի ցանկացած տարածքային բաժին անկախ շահառուի հաշվառման վայրից։ Երրորդ վերլուծել կենսաթոշակ եւ նպաստ նշանակելու գործընթացները եւ առաջարկություններ ներկայացնել դրանք օպտիմալացնելու ուղղությամբ։ Եվ այսօրվա երրորդ ոլորտը սպորտի ոլորտ։ Հանձնարարում եմ սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարին 10-օրյա ժամկետում ուսումնասիրել մարզական հասարակական կազմակերպություններին, մարզական բնույթի միջոցառումներ կազմակերպելու, պարգևատրումներ կատարելու համար պետական բյուջեից միջոցներ հատկացվող գումարների ծախսման արդյունավետությունը, ընդհանրապես դրանց հիմնավորվածությունը եւ կրճատել անարդյունավետ եւ չհիմնավորված ծախսերը։ Կրճատման արդյունքում խնայված միջոցները սպորտի եւ առողջ ապրելակերպի մասսայականացման ուղղելու նպատակով ներկայացնել միջոցառումների ծրագիր եւ գումարներ, ըստ այդ միջոցառումների վերաբաշխելու վերաբերյալ առաջարկություններ։ Նույնպես կարծում եմ հասկանալի է մասսայական սպորտը, առողջ ապրելաոճը, ամենօրյա կյանքում մեր պետք է անընդհատ մենք զգանք, որ ամեն օր այդ ուղղությամբ քայլ ենք կատարել, մենք խոսել ենք նախարարի հետ, ինքը պետք է ներկայացնի ծրագիր, անպագորգոր բառեր չեմ ուզում ասեմ, եթե պետք է նույնիսկ ազգային ծրագիր, հանրապետական ծրագիր, որպեսզի դա դառնա մեր կյանքի ոճը, ապրելաոճը։ Եվ միջև օրակարգին անցնելը առաջարկում եմ բոլոր գերատեսչությունների ղեկավարներին մաքսիմալ թափանցիկ եւ բաց աշխատել մամուլի հետ, հասարակությանը տեղեկացնել ռեգուլյար մեր աշխատանքների մասին, որպեսզի իրանք տեղյակ լինեն ինչ ենք անում, ինչի համար ենք անում եւ ուր ենք գնում։